Ուրեմն, բարև ժողովուրդյան։ Մոտեցավ են պահը, երբ որ մենք պետք է մեր ուժերի չափով օգնենք բարեգործական ստրիմ անենք, ինչ որ մանկատան մտածում էի կամ ինչ որ կարիքավոր ընտանիքի։ Բայց երկար մտածեցի ժողովուրդյան ու եկա այն եզրահանգմանը, որ մենք պետք է օգնենք ավել լավ հաշմանդամ երեխաներին։ Հայաստանում կան շատ հաշմանդամ երեխեք, ժողովուրդ ջան, որ սկի տնից դուրս չեն գալի, թե կլնի կարիքներից, թե կլնի ամոթից, չգիտեմ խի են ամաչում, բայց դե կան շատ հատուկ կարիքներով երեխեք, ժողովուրդ ջան, ուրեմն ես վստահելի կազմակերպություն եմ գտել անձամբ, որի հետ ես մոտիկ մարդիկ ունեմ անձամբ, որ իմ ընտանիքից էլ դաժե մարդիկ կամ որ անձամբ ծանոթ են այդ կազմակերպության հետ, այդ կազմակերպության նախագահի հետ, Արմինե Սահակյանը անունը, կազմակերպության անուննա, մենք կարող ենք։ Ուրեմն կազմակերպությունը շատ բաների կարիք ունի, որը չի կարում իրականացնի։ Իրանք զբաղվում են մտավոր խնդիրներ ունեցող ու ապշե հաշմանդամություն ունեցող երեխեքով։ Օրինակ, այսօր հետը խոսացի կազմակերպության նախագահի հետ, ասեց մեր մոտ մատ աղջիկ կա Անգելինա անունով, որ Անգելինան սայլակի վրա նստած ու ինքը չի կարում գա իրանց կենտրոն, որը խիստ անհրաժեշտ է։ Այսինքն մարդիկ կոպիտ ասած, կարճ ասած, փող չունեն, փողի խնդիրների պատճառով ավելի է դժվարանում հաշմանդամների վիճակը, ժողովուրդ ջան։ $500 է լինի, $1000 է լինի, իրանց էլի ամեն ինչ չի փակի, ոչ մի ծակուցուկ այտենց չի փակի, բայց ամեն մեկս մեր չափով պտի օգնենք բարեգործական ստրիմի ժամանակ դրամը հավականենք, դոնատ հավակենք ու Fake Life ալիքը իր բաժանորդներով, ու իմ գլխավորությամբ չեմ ասում, ես ինձ չեմ մցնում մեջ, ես էլ ոնց դուք, ասում եմ, ես էլ ոնց դուք աջակցելու եմ, Fake Life ալիքն է օգնում, Fake Life ալիքը իր բաժանորդներով կամ կողքից ովքեր որ ինձ ճանաչում են, իմ ֆանատները, չգիտեմ, իմ լսողները, իմ հետևողները, ովքեր ցանկություն կունենան մասնակցելու այս բարեգործական ստրիմին, ովքեր չգիտեն, ստրիմը ուղիղ եթեր է, այս ուղիղ եթերում ոչ մեկի համար գաղտնիք չի, որ ես բացի ռեպերը, գեյմերը, ուղիղ եթերում հավաքելու ենք փող, ես կարճ կոնկրետ ասում եմ, այս աչուձախ չենք ընկնում, գեղեցիկ խոսքեր եւ այլ, փող ենք հավաքելու ու տրամադրելու ենք այդ կազմակերպությանը, ես այդ կազմակերպության, ասում եմ, նախագահին անձամբ եմ ծանոթ ու իմ ընտանիքի անդամներին էլ եմ ծանոթ, այնպես որ ես 1000% կարամ վստահանեմ, որ այդ գումարը կծառայի իր նպատակին հաստատ։ Օրինակ ինձ խոսակցության ժամանակ Արմինե Սահակյանն ասաց, որ ինչ որ սարքի կարիք էլ ունեն, որով երեխեք մտավոր խնդիրներ ունեցող երեխեքի միտքն է զարգացնում, եթե ինչ որ հատուկ խաղա, որ այդ խաղը խաղալուց իրանց մտքերը սկսում են ուրիշ ձև աշխատել, ոնց բացատրեմ ձեզ, եթե տեղյակ չեք, ուզում եմ բացատրեմ, մտավոր ունակությունները զարգացնող խաղ է։ Ասեցի ինչ արժի, ասեց 26000 դրամ, 26000 դրամ ընդամենը այդ սարքը, իսկ Անգելինա անունով մի հատ աղջիկա համար իր տեղաշարժվելը դեպի այդ զարգացման կենտրոն ամիսը 50000 դրամ փող, որ վարորդ վարձեն այդ աղջկան բերեն իրանց մոտ։ Էլ չեմ ասում գրենական պիտույքներ, որ փող չունեն, սկի գրենական պիտույքներ առնեն, որ երեխեքը գրեն կարդան սովորեն։ Մենք պտի մեր ուժերի չափով, ովքեր կարան անեն, ովքեր կարան աջակցեն, իրանք պարտավոր են աջակցեն։ Ես տենց եմ կարծում, որ ամոթ են մարդուն, ով կարա ու չի անելու։ Ես իմ կողմից, ես ոնց որ դուք, ես ձեզնից մեկն եմ, իմ աջակցությունն ունենալու եմ, մի խոսքով ժողովուրդ ջան, Fake Life ալիքը սկսում է բարեգործական ստրիմեր, չգիտեմ քանի օր, երևի 3-4 օր կտևի բարեգործական ստրիմերը, ինչպես գիտեք, ինտերնետս պրոբլեմներ ունի, էլի հլը որ սարքում են ինտերնետս, հենց ստաբիլանա, այսինքն
հենց ինտերնետը ստաբիլանա, միանգամից սկսում ենք, այնպես որ դուք պատրաստ եղեք ամենայն հավանականությամբ վաղը կամ մյուս օրը կսկսենք բարեգործական ստրիմերը, ժողովուրդ ջան։ Հիմա ձեզ խնդրում եմ տարածել այս ստրիմը, տարածել բոլոր հնարավոր տեղերը, որ մարդիկ իմանան, որ կա սենց բան, դրամը հավաքալնելու, ուղիղ եթերում դուք կարաք ձեր նվիրաբերությունը անեք, ու այս բարեգործական ստրիմերը ուղված են «Մենք կարող ենք» կազմակերպության, հետի կազմակերպության անունն է, «Մենք կարող ենք»։ Կազմակերպությունը զբաղվում է հաշմանդամներով, հեսա ես ձեզ մի քանի նկարցուց կտամ, հատ ինձ փոքրացնենք, տակ, այսի կազմակերպության Facebook-ն է, «Մենք կարող ենք», այս երեխեքն են, նայեք, իրանք սենց խմբակներ են, հավաքվում են ու երեխեքի համար զարգացման համար, երեխեքի դասընթացներ, զբաղմունքներ երեխեքի համար, տեսեք, սենց հավաքվում են, իսկ Անգելինայի նկարը կուզեի ցույց տայի, որ ուշադրություն ուզում ձեր մի քիչ իր վրա սևեռեմ, հեսա Անգելինան, ինքը կարիք ունի, որ հասնի «Մենք կարող ենք» կազմակերպություն, ինքը Երևանում է կազմակերպությունը։ Մի խոսքով ես չեմ ուզում շատ ծրտաճմլիկ բաներ ասեմ, բայց այս երեխեքը ահավոր կարիքներ ունեն ու իրանք մեկուսացած են, էլի, ժողովուրդ հասարակությունից։ Ես կուզեմ, որ մեր ալիքը ինչ-որ բանով գոնե կարողանա օգնի երեխեքին, որ ինտեգրվեն հասարակության մեջ, ժողովուրդ ջան։ Իրանք մեղավոր չեն, որ իրանք ունեն հաշմանդամություն, ժողովուրդ ջան։ Ու ամեն հաշմանդամ չի, որ կարա ինքնուրույն ինքը հաղթահարի իր կոմպլեքսները ու ամոթը ու իրանց օգնություն է պետք, լուրջ օգնություն է պետք։ Մեր առաջի բարեգործական ստրիմերը ուղված են «Մենք կարող ենք» հասարակական կազմակերպությանը, ինչքան փողել, որ կհավաքվի, Աբգարը, եթե չգիտեք, իմ մոտիկն է, Աբգարը կտանի փողը, կհանձնի Արմինե Սահակյանին, այդ պահը վիդեոով կնկարի, կգցենք, դուք էլ կտենաք։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, բարեգործական ստրիմերը սկսում ենք, պատրաստ եղեք ու տարածեք այս ստրիմը առայժմ, ժողովուրդս։